Արցախը ապրելու իրավունքի պայքարի մեջ է։ Շտամին օգտագործում է բոլոր հնարավոր միջոցները արցախայության կյանքը անհնարին դարձնելու, կենցաղային հոգսերը բազմապատկելու և առավելագույն հոգեբանական ճնշում գործադրելու համար։ Ավակ Սերունդը մի շրջափակում արդեն վերապրել է, հմտություն ունի կյանքը վերակազմակերպելու։ Հատկապես դժվար է փոքր երեխա ունեցող ծնողների, տարեցների, տեղորայքի կարիք ունեցող հիվանդների, սահմանափակ կարողությունների տեր մարդկանց համար։ Մայրիկները չեն կարողանում գտնել իրենց երեխաների բուժման համար անհրաժեշտ դեղորայք, կատնախառնուրդ, տակդիր, իսկ բանջարեղենի ու մրգերի մասին խոսելն ավելորդ է, քանի որ բանջարեղենի ու մրգերի խանութները վաղուց արդեն փակվել են։ Ներկապային պեսոք չունենք, ձեզ չունենք։ Մարդիկ ստիպված են փայտե վարարանների օգնությանը դիմել, տաքանալու, սնունդ պատրաստելու, ջուր տաքացնելու համար։ Թշնամին կրկին արգելափակել է գազատարը։ Էլեկտրաէներգիայի սահմանափակ ռեսուրսները հնարավորություն են տալիս ընդամենը մի քանի ժամ բնակիչներին ապահովել լույսով։ Ցախով ենք տաքացնում, ճիշտ ատունը մի քիչ մեծ է, չի տաքանում, բայց հնարավորության սահմաններում ամուսինս բերում է, այտենց տաքանում ատունը, սաղ գիշերը վառում ենք։ Ջերուցման բացակայությամբ և էլեկտրաէներգիայի հաճախակի անջատումներով պայմանավորված դադարեցվել են մանկապարտեզների և դպրոցների աշխատանքները։ Արցախցի երեխաները զրկված են կրթության իրավունքից։ Բազմաթիվ ընտանիքների հոգսերը կրկնապատվել են, չեն կարողանում առաջին անհրաժեշտության պարագաներ գտնել երեխաների սննդի ու հիգիենայի հետ կապված կարիքները հոգալու համար։ Իրենց աճի ու տարիքին համապատասխան զարգացման համար անհրաժեշտ առողջ ու բալանսավորված սնունդ ստանալու իրավունքից Արցախի երեխաները իսպար զրկված են։ Միրգ չկա, հիմա սովորական ապուր սարքելու թեկուզ տարբերակ չկա։ Այս պայմաններում սննդի համաչափ բաշխումը ապահովելու համար բնակիչներին տրամադրվել են կտրոններ, սահմանափակ քանակությամբ ձետ, մակարոնեղեն, շաքարավազ, հնդկաձավար և բրինձ ձեռբերելու համար։ Առավոտի ծննդի կետերում հերթերի գոյացումը ձմռան եղանակային պայմաններում էլ ավելի է բարդացնում քաղաքացիների բնականոն առօրյան։ Արցախի հիվանդանոցներում դադարեցված են պլանային վիրահատությունները, որի հետևանքով ծայրահեղ ծանր վիճակում հայտնված հիվանդները Հայաստան են տեղափոխվում միայն Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ։ Խեղված է ճանապարհի այս կամ այն կողմում առանց ծնողական խնամքի մնացած երեխաների մանկությունը։ Հա։ Չգիտեմ, սպասում ենք։ Կան երեխաներ, որոնք ստիպված են կենցաղային հոգսերը և ընտանիքում մնացած մյուս երեխաների խնամքը իրենց ուսերի վրա վերցնել։ Ամնամուծ երազանքս այս պահին դա մայրիկիս և հայրիկիս տեսնելը։